Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Սա այս այդ օրինակի թոշակառուի օրինակի վրա եմ բերում, ինչու, որովհետև ես հետո մեր գործընկերներին այդ խոսակցությունից հետո խնդրել եմ գնալ հետազոտել տունը, տալ եզրակացություն, թե ինչ նախնդիր, ինչպես կարող ենք, եւ մեր եզրակացությունն էր, որ փողի ավելացմամբ, ուղղակի զուտ փողի ավելացմամբ մենք խնդիրը չենք լուծելու։ Մենք ընդհակառակը կարող ենք, եթե մենք անենք պատշաճ ներդրումներ, որը իհարկե այլ տրամաբանություն է ենթադրում, մենք ընդհակառակը էլեկտրական էներգիայի կամ տուն տաքացնելու վրա կծախսենք ավելի քիչ եւ կունենանք ավելի տաք եւ ավելի հարմարավետ բնակարան։ Եվ սա է էներգետիկ վերափոխման իմաստը, որը շատ բարդ թեմա է, եւ այս թեման պլանավորելու եւ իրականացնելու համար շատ լուրջ հետազոտական, վերլուծական եւ ինտելեկտուալ աշխատանք է հարկավոր։ Հաջորդ նրբությունը, որի վրա ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, հետևյալն է, տարածքային զարգացումը մենք այսպիսով ընդգծում ենք որպես տնտեսական քաղաքականության առանցքային բաղադրիչ, պետությունը որդեգրում է տարածքային մասնագիտացման մոտեցումը։ Ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք, որ մենք այդ թվում տարածքային զարգացման տրամաբանության մեջ պետք է նույնականացնենք այն առանձնահատուկ հնարավորությունները, որոնք հատուկ են տվյալ տարածքին։ Կլինի դա մարզի մասշտաբով, կլինի համայնքի մասշտաբով, կլինի գյուղի մասշտաբով, որովհետև այո, ընդհանուր առմամբ մենք ունենք քաղաքականություններ, որոնք կիրառելի եւ արդյունավետ կարող են լինել բոլոր տեղերում։ Մասնավորապես այն, որ բոլոր տեղերում պետքա լինի ճանապարհ, ոռոգման ջուր, խմելու ջուր եւ այլն եւ այդպես շարունակ, դա ակնհայտ է, բայց այնուամենայնիվ ամեն առանձին վերցրած համայնք, մարզ, բնակավայր կարող է ունենալ զարգացման որոշակի յուրահատուկ ուղի ընտրելու տրամաբանություն, որի դեպքեր իմիջիայլոց հանրապետությունում արդեն իսկ կա։ Ասենք ամենահայտնի օրինակը Արենի համայնքը, որը կենտրոնացած է, ասենք գինու արտադրության վրա եւ ելի ուրիշ բնակավայրեր կան, որոնք ունեն իրենց առանձնահատկությունը եւ զարգացման ռազմավարություններ եւ մարտավարություններ որդեգրելիս մենք պետք է այս առանձնահատկությունները հաշվի առնենք։ Եվ սրա հետ ուղիղ կամ անուղակի եւ ուղակի կերպով կապվում է Հայաստանի Հանրապետությունը օտարերկրյա մասնագետների համար գրավիչ միջավայր դարձնելու օրակարգը։ Վերջերս նաև մենք մասնավոր հատվածի հետ քննարկումներում դուրս ենք բերել մի կարևոր օրակարգ, որտեղ ժամանակակից աշխարհում ձևավորվում է գլոբալ այնպիսի ուղղություն, որը անվանվում է digital nomad կամ թվային քոչվոր, ոչ այդքան հայերենում բարեհունչ բառակապակցությամբ, բայց գլոբալացման եւ տեխնոլոգիաների զարգացման պայմաններում մարդկանց տնտեսական եւ աշխատանքային գործունեություն ծավալելու համար շատ հաճախ պետք չի կապված լինել կոնկրետ վայրի, կոնկրետ գրասենյակի կամ երկարաժամկետ կապվածության հանգամանքը հաղթահարվում է եւ նոր սովորություններ են ձևավորվում։ Մարդը նախընտրում է աշխատել տարբեր երկրներում, տարբեր բնակավայրերում, տարբեր միջավայրերում, որտեղ գտնվելու ժամանակահատվածը կախված կլինի այն պայմանների հարմարավետությունից, որը երկրում առկա է։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում այսպիսի մեծ պոտենցիալ կա, մանավանդ որ մենք հիմա լայնորեն ինտերնետի հասանելիությունը Հայաստանի Հանրապետությունում մեծացրել ենք, այսօր գործնականում Հայաստանի Հանրապետությունում չկա մի ձորակ, մի անտառ, մի պուրակ, մի լեռ, մի գետ, մի լիճ, որտեղ չկա ինտերնետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գործում է արդեն բավական երկար ժամանակ Starlink արբանյակային ինտերնետը եւ այս տրամաբանությամբ արդեն նախնական պայմանները, որ Հայաստանի Հանրապետությունը digital nomad-ների համար գրավիչ դարձնել մենք ունենք եւ հետեւաբար մենք պետք է այստեղ զարգացնենք իմիջիայլոց մասնավոր հատվածում քննարկումների արդյունքում գաղափար առաջացավ եւ ես հանձնարարել եմ, որ այդ թեման ավելի մանրամասն քննարկվի, որովհետեւ հիմա երկրները թողարկում են
հատուկ վիզային ռեժիմ, հատուկ digital նոմադների համար եւ մենք պետքա նույնպես քննարկենք առնվազն այս մոտեցումը ворթեգրելու, երբ որ թվային նոմադների համար տրվում են որոշակի ժամկետով հեշտացված վիզաներ, որպեսզի նրանք իրենց ճամփորդությունը ավելի հեշտությամբ իրականացնեն եւ իհարկե զբոսաշրջային ենթակառուցվածքները հատուկ նշանակություն են այս տեսակետից։